պսպզան մեղվի մասին։ Պզան, պզան, պսպզան, պստիկ մեղուն տզտզան։ Մեղուն պատրաստում է մեղր, աշխատասեր է շատ։ Մեղուները շատ աշխատասեր են և դեղին սև գույն։ Մեղուն շատ աշխատասեր է։ Նա ծառերի ծաղիկների վրայից փոշոտում է, որ մրգեր են լինում։ Մեղուն մեղր է սարքում։ Մեղուները շատ են սիրում պատրաստել մեղր, նրանք շատ աշխատասեր են։ Մեղուներից մայքը չի աղճատում, որտեւ ինքը երեխա է ունենում։ Մեղուն փոքր միջատ է, սիրում է մեղր պատրաստել։ Մեղուները փոշիի մեջից հանում են ու պատրաստում են մեղր։ Մեղուն գնում է ծաղիկները կծում է, մծում է, մծմծում է և գնում է բուն մեղր է սարքում։ Մեղուն գնում է դաշտ, հովիտ, բան է, ծաղիկներից փոշի է հավաքում, գնում է փեթակ և մեղր է սարքում մարդկանց համար։ Մեղրը շատ օգտակար է։ Փոքրիկ, բայց շատ աշխատասեր տզտզան։ Մեղվի խայթոցը անգամ գցելը առողջ է։ Փոքրիկ միջատ է, բայց շատ աշխատասեր։ Ի՞նչն է։ Նա դեղին սև գույն է ու մեղր է սարքում։